Եվ եթե այսօր ավտոբուսների մեջ կամ չգիտեմ տարբեր տեղերում իր նկարն է փակցված, ժողովուրդը մի ցակ սրբի նման է իրեն պաշտում։ Եթե այսօրվա կաթողիկոսի մասին խոսենք, ամեն մի կաթողիկոս իր ժամանակաշրջանը ունի, իր դժվարությունները ունի, չփորձենք իրեն դատապարտել կամ որևէ ձևով ասենք իր մենք լինենք դատավոր, թող պատմությունը լինի դատավոր։ Պետք է ասել, որ օրինակ հիշենք, հարգելի ազգակիցներ, երբ որ Վազգեն Վեհապարի ժամանակներն էին եւ մենք Հայաստանում էինք ապրում, որևէ մեկը չէր հատկապես անդրադառնում Վեհապարի մեծությանը։ Համարյա մարդիկային չէին նույնիսկ իմանում, թե Վեհապար գոյություն ունի։ Սակայն ինչ եղավ, տարիներ անցան եւ բոլորն էլ մեր հայազգի ներկայացուցիչները, ինչպես եւ հարգելի տիկինը, իմացանք, որ այո, ինչ մեծ իրավունքի տեր էր Վեհապար Հայրապետը եւ ինչպիսի մեծ դեր խաղաց այն ժամանակ, հետագայում մենք ավելի կարողացանք իմանալ։ Հետեւաբար պետք չէ շտապել դատելու մարդկանց, որովհետև մեծ բեռ կա իրենց ուսերին եւ մենք որպես պարզ հասարակ ժողովուրդ խորքը չենք կարող թափանցել եւ չենք կարող քննել, թե ինչու այսինչ պարագային, այսինչ քայլը վերցրեց Վեհապար Հայրապետը։ Այսինքն բնական է, որ իբրև ամենայն հայոց կաթողիկոս կամ իբրև հոգևորական, ես ինձ վերցնեմ, ես էլ քահանա եմ, տարբերություն չկա, Վեհապարը քահանայապետ է, ես էլ քահանա եմ, ես ամուսնացյալ քահանա եմ, ինքը ոչ ամուսնացյալ, մեր քահանայապետն է։ Ուրեմն, երբ որ մենք ժողովուրդ ենք ասում, մենք հատվածական ժողովուրդ չենք հասկանում, այսինքն այս հատված, մյուս հատված, մյուս հատված, բոլորն էլ մեզ համար ժողովուրդ են, եւ եթե ես ձեռքս պիտի դնեմ 5-6 հոգի տարբեր կուսակցությունների կամ ասենք տարբեր հարավանությունների մարդիկ կան, ես չեմ կարող զատել, ես բոլորի վրա եմ դնում իմ ձեռքս, այսինքն թողնենք պատմության… Այո, պետք է ասել, որ թող որ ժամանակ անցնի եւ վերջը, հարգելի հերոստատիտողներ, ազգակիցներ, մի եկեք չաճապարենք դատելու, վերջը կզգանք թերևս, մի գուցե եւ հայտնվի, որ իսկապես ներկայիս Վեհապար Հայրապետը ճիշտ քայլեր է վերցնում։ Հետևաբար եկեք չաճապարենք դատապարտել։ Մենք զանգել վերցնենք եւ գնանք մյուսին։ Համեցեք, դուք եթերում եք։ Այո, բարեձեզ։ Բարեձեզ։ Համեցեք։ Բարեձեզ։ Այո, այո։ Ձեր հաղորդումը նայում եմ։ Եզակացան, եզակացան, որ դուք այսօր հիմա դրել եք ու այդ կաթողիկոսին պաշտպանում եք, բայց ի՞նչ է կաթողիկոսը, որ ինքը ժողովրդի տանջանքը չի տեսնելու, կամ այդ Սուրբ Աստվածածինը դրելա, Աստվածաշունչը դրելա, որ այդ սրիկա պրեզիդենտը ձեռը դնի վրեն, դուք ճիշտ է պաշտպանում եք իրա, որտեղ ձեր գործն է, դուք կտերնստած եք, դուք ժամանակ վերցեք, որ պաշտպանեք, բայց իմ կարծիքով, հետ իմ կարծիքն է, դուք շատ սխալ հարցին պատասխանեցիք, այդ կնոջ հարցը, որ կինը որ տվեց, դուք ճիշտ ասեք, եթե դուք իրոք եկեղեցական մարդ եք, եթե դուք իրոք հայ ազգին որպես քրիստոնյա եք ներկայանում, ուրեմն դուք չպիտի ծածկեք իր վատ բաները, այդ մարդը այն օրվանից, որ նստել է մեր հայոց կաթողիկոս տեղը, միակ լավ բան չի արել հայ ազգի համար, թեկուզ Քոչարյանի ժամանակով, թեկուզ հիմա Սերժի ժամանակով, ինչը նստել է, պես իր եղբայրը նստել է Մոսկվայում, որի ժողովրդի փողերն են ուտում, ինչ իրանք չեն կարող ժողովրդի այդքան նեղության մեջ, որ ժողովրդը կա փոքրություն ցույց տան։ Շատ լավ, հասկացանք։ Պարզ է, պարզ է, հասկացանք։ Հարգելի բարեկամ, ազգում եմ վրդովված ես, սակայն նայեք, ես ինքս անձամբ հոգևորական չեմ եւ չեմ ուզում, որ նկատի առնեք, թե օ, որովհետեւ հոգևորական ենք, Վեհապարին ենք պաշտպանում, ես ինքս անձամբ աշխարական մեկն եմ, այո, հոգևոր կրթություն ունեմ եւ սարգավակ եմ, սակայն ես եկել եմ այստեղ ցույց տալու, որ ամեն մի իշխանության գլուխ կանգնած մարդ որոշ արժանիքներ ունի, եւ եկեք համբերենք եւ տեսնենք, թե այդ արժանիքները որոնք են։ Եվ երբ ասացիք, որ ոչ մի բան չի արել, ես համաձայն չեմ ձեզ հետ, ներկայիս Վեհապար Հայրապետը իսկապես շենացնում է ներկայիս Սուրբ Էջմիածինը, եթե կհիշեք, զինվորանոց կար այնտեղ, Էջմիածնին մերձակա, ամբողջ զինվորանոցը ներկայիս կաթողիկոսը կարողացավ վերցնել եւ շենացնել եւ եկեղեցին պայծառացնել։ Հետագայում ցույց կտրվի, թե ինչ գործեր է անում ներկայիս Վեհապար Հայրապետը, եւ նորից եկեք չաճապարենք դատապարտել։ Շատ լավ, գնանք մենք ընդմիջման այս մյուս տեսաժապավենը, որ ասացի, Վազգեն Վեհապարի Convention Center-ում նահանգապետ Ջորջ Դոգմեջյանի հետ եւ 3000 հրավերանի ներկայության այդ ճաշկերույթին ինչպեսի վերաբերում ենք ցույց տրված Վեհապար Հայրապետի նկատմամբ։ Ուրեմն հաջորդ տեսաժապավենը։
Եվ կգանք հրադարաններին կպատասխանենք։ Շաբաթ նոեմբեր 7-ին տեղի ունեցավ հաշկանքի ճաշկերույթ, ուր ներկա էր հայ եւ օդար եկեղեցիներու հովապետներ, քաղաքական ներկայացուցիչներ եւ կառավարիչ Ջորջ Թուխմեջյանը։ Ներկա էին նաեւ մոտ 3000 սեղանակիցներ։ Հայդակրի ընթացքին ամենայն հայոց հայրապետը եւ կառավարիչ Ջորջ Թուխմեջյանը նվերներ փոխանակեցին իրարու։ On Saturday, November 7th, a banquet was organized in His Holiness's honor at the Los Angeles Convention Center. Near 3,000 people attended the banquet. Special guests of the evening were Armenian and non-Armenian church leaders, local politicians, and our own Governor Ջորջ Թուխմեջյան. During the evening's program, His Holiness Vasken I and Governor Թուխմեջյան exchanged very warm words and gifts. Thank you.
խնդրեմ ընդունեք այս փոքր հիշատակը հայկական ոչ սապորը Հայաստանի մեջ պատրաստված որի մեջ 35-ը Էջմիածի մյուս 35-ը Արարատն է հավիտենական It contains the hymns of both Esmiyazi and the Mount Ararat and the cross. Հիշեցնենք ձեզ սիրելի ժողովուրդ, որ այս հաղորդումը նվիրված է երջանկայշրակ Տեր Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի ծննդյան 100-ամյակին և այդ արդիվ հուշ երեկո տեղի պիտի ունենա նախագահության բարեմտյան թեմի բարեխնամ առաջնորդ գերաշնորհ Տեր Հովնան արքեպիսկոպոս Տեր Դերյանի և նախաձեռնությամբ Գևորգյան ջմանի սանուց միության չորեքշաբթի սեպտեմբերի 17-ին երեկոյան ժամը 7:30-ին Բրբանկի առաջնորդանի Գալաջյան սրահում։ Ես սկզբից, որ կարդացի Վեհապարի կենցաղությունը, այստեղ մի նախադասություն կարդացի, որ ուզում եմ ձեր ուշադրության հանձնել, որտեղ Վեհապարը իր խոսքն է, սա Աստված փնտրելու ճանապարհին ես կդա Սուրբ Էջմիածինը և իմ հայրենիքը և խոնարհվեցի ճակատագրի առջև։ Թե ինչպեսի վերաբերմունք ուներ Վեհապարը Սուրբ Էջմիածնի նկատմամբ և այդ մասին ինչեր է խոսել, մի փոքրիկ պարբերություն եմ ուզում ձեզ կարդալ, թե ինչպեսի մեծ հուզմունքով էր ինքը նստած Սուրբ Գրիգոր Լուսավորչի աթոռին և ինչպես էր արժևորում Սուրբ Էջմիածինը ամենուր։ Սուրբ Էջմիածինը այն մայր հնոցը եղավ, ուր դարբնվեցին անջար ձևեր հայոց հանճարի և այն գանձարանը, ուր մեկտեղվեցին այդ հանճարի լույս գոհարները։ Սուրբ Էջմիածինը մեր Սինա լեռն է, մեր ակրոպոլը, մեր Սուրբ Պետրոսը։ Էջմիածինը սակայն անցյալ չէ միայն, նա նաև ներկա է և մեր ապագան, կենդանի է ու մշտանորոգ։ Սուրբ Էջմիածինը միշտ բաշխվում է ու չի նվազում, ինչքան բաշխվում է, այնքան շատանում է, ինչքան լույս է սփռում, այնքան շողում է։ Դարերը կգան, դարերը կանցնեն, նա կբարձրանա կլուսավորի և կներշնչի միշտ կյանք տալով կաբրի։ Ծովեր, օվկիանոսներ կամ օտար ձերքեր կարող են մեզ բաժանել, բայց Էջմիածինը միշտ մեզ մոտ է, և ինչքան հեռու, այնքան մերն է նա, այնքան կդառնա խորհուրդ և հրաշք, երազ և իսկություն, հույս և ստուգություն։ Ահա ինչպիսի վերաբերմունք ուներ Վազգեն Վեհապարը Սուրբ Էջմիածինի այդ խորհրդի նկատմամբ, և ինքը կյանքով ցույց տվեց, որ ինքը արժանի էր, որովհետև ինչպես ասում են, հավատքը առանց գործի մեռած է, սերը առանց գործի մեռած է, ինքը սիրում էր, հավատում էր, բայց գործով ցույց տվեց իր սերը և հավատքը։ Տեր հայր, մի փոքրիկ հատված կարդամ, թե Վեհապար հայրապետը ինչպես է նկարագրում մեր եկեղեցու դերը։ Համայն հայությունը մի հավաքող, մեկ կամարի տակ համախմբող կազմակերպությունը մեր Սուրբ եկեղեցին է Աստուծո մեծագույն պարգև հայ ժողովրդին, ոչ միայն հոգևոր, այլ նաև ազգային տեսակետով։ Գուցե երբեմն մենք անգիտանում ենք, հարկ եղած կարևորությամբ չենք գնահատում մեր եկեղեցու այս գերագույն դերը, գոյության իմաստը, բայց մեր ամբողջ պատմությունը վկայում է այդ մասին։ Շատ դիպուկ կերպով Սուրբ Էջմիածինը նկատում ենք, ուր որ գնաց աշխարհի որ մասն էլ որ գնաց, քիչ առաջ էլ որ մենք տեսաճապավենները նայում էինք, տեսնում ենք, թե այստեղ ինչպեսի հրաշալի վերաբերմունք ցույց տվեցին իր նկատմամբ, և Սուրբ Էջմիածինը բարձրացավ իր շնորհիվ։ Այո, զանգ ունենք վերցու, եթե կուզեն։ Համեցեք, դուք եթերում եք, խնդրեմ։ Բարերգույն ձեր, այդ ինչպես եք։ Բարերգույն, շնորհակալություն, դուք ոչ մեր։ Ցավոք սրդի մեր ժողովուրդը 70 տարի կոմունիստներուն հրամանին դաղը ապրեցան, և կոմունիստություն ինչպես որ գիտեք, ոս աստուզոգը ճաշնա և ոյ է մեկ ռոնքի հավատ չունի։ Ուրեմն ներողամիտ կգտնվի, մեր հայրենակիցները եթե ավելորդ պակաս խոսեցան մեր կաթողիկոս դերու մասին, որ ոյ է մեկ